Պարոն Ռուստամյան, 107 տարի անց մենք տոնում ենք առաջին հանրապետության ծնունդը, ինչ տվեց այն մեզ եւ ինչ ունենք 107 տարի անց։ Ինչ տվեց մեզ հայրենիք, տվեց մեզ այն պետությունը, որ այսօր այս սերունդը ունի եւ տվեց մեզ ընդհանրապես արևիտակ եւ աշխարհակաղակական քարտեզի վրա մեր տեղն ունենալու հնարավորություն։ Եվ երբ որ մենք մոռանում ենք կամ չենք ընկալում, թե դա ինչպես տրվեց, մենք նորից դատապարտվում ենք նույն խնդրը մեր առջև ունենալու, նույն մարտահրավերներն առաջացնելու եւ կորուստի վտանգի առջև ենք կանգնում։ Հիմա կարծում եմ ամենաճիշտ ժամանակն է, որ մեր ժողովուրդը սթափվի, իսկապես իր արմատներին վերադառնա, հասկանա, որ այն ինչ որ ինքը ունի, դա այն մեծագույն սխրանքի արդյունքում է, որ իր նախնիները իրականացրել են, չեն վախեցել որևէ բանից, չեն դրել հաշվարկարել, մենք ենք շատ, թե թշնամին է շատ, այլ հասկացել են, որ իրենց ինքնությունը պահելը դա կենսական նշանակություն ունի, թե իրենց, թե սերունդների համար, եւ հաղթելով իրենց մեջ մահվան երկյուղը, նաեւ տարել են մեծագույն հաղթանակ։ Եվ իրականում մենք պետք է շատ լավ հասկանանք, ինչպես նաև Գարեգին Նժդեհն է ասում, որ ժողովրդից է ամեն հաղթանակ եւ ամեն անկարող ղեկավարությունից է պարտությունը։ Հիմա մենք պետք է իսկապես համախմբվենք, մեր ժողովուրդը իր ուժի տեղը նորից վերագտնի եւ ես վստահ եմ, որ հաղթանակները չեն ուշանա։ Այսօրվա կարծում եմ նշանակությունը հենց սա է, որ մենք պետք է վերագտնենք հաղթանակի հասնելու այն բանաձևը, որով մեր նախնիները անցել են եւ մեզ պարգևել են այս Հայաստանը։ Ռուստամյան, Արցախ-Ադրբեջանի կազմում ճանաչած Նիկոլ Փաշինյանը եւ դրանից հետո նաեւ Հայաստանի սահմաններում, այսինքն բավականին Հայաստանի տարածքից բավականին տարածքներ օկուպացրել է թշնամին, այսօր նա Սարդարապատում հայտարարել է, որ ես մեջբերեմ մեր ժողովուրդը այլևս հայրենիք փնտրելու կարիք չունի, հայրենիքը գտնված է։ Սա ինչ է նշանակում։ Ուռա, էդ ինքն է գտել հայրենիքը, այդ հայրենիքը ինքը ստացել է, ինչպես ողջ սերունդն է ստացել հայրենիքը, այս պայքարողների, որ հիմա Արամ Մանուկյանի արձանի առջև են կանգնած, հենց Արամ Մանուկյանների շնորհիվ։ Այդ որտեղ հայրենիքը կորած էր, ինքն եկավ գտավ, հա։ Այդ հայրենիքը ստեղծվել է, ձևավորվել է մեր նախնիների թափած հերոսական պայքարի եւ արյան շնորհիվ եւ հիմա կանգնել, հայտարարել, որ իրենք եկել են ինչ որ բան են գտել, իրենք ոչ մի բան չեն գտել, իրանք եղածը կորցրել են։ Ինչ գտնելու մասին են իրանք խոսում։ Այն ինչ որ ժառանգել էին, թող դա պահեին։ Այն ինչ որ ժառանգել են, դրանից արդեն օր-օրի մենք ամեն ինչ կորցնելով գնում ենք, այստեղ կանգնեցնելու խնդիր կա։ Այս գահավիժումը կանգնեցնելու խնդիր կա։ Իրական Հայաստան, այսպես ասած, այդ գաղափարախոսությունը, որ փորձում է առաջ տանել, շատ փորձագետներ ասում են, որ ինքը փորձում է, այսպես ասած, մենք ունենք 3 հանրապետություն, 4-րդը, այսպես ասած, ստեղծել իր թեզերով։ Դուք սա իրատեսական համարում եք, անգամ հիշում եմ Հովիկ Աղազարյանն է ՀՊ-ից դուրս եկած այդ մասին ակնարկել իր հարցազրույցներից մեկում, որ փորձում է ինչ-որ 4-րդ հանրապետության հիմնադիր դառնալ։ Տեսեք, Հայաստան ստեղծելու խնդիր գոյություն եւ Հայաստան ստեղծողները հայ Արամ Մանուկյաններն են եւ բոլոր նրանք, ովքեր այս պայքարը տարել են եւ Հայաստան են ստեղծել։ Հաղթանակով է ստեղծվում Հայաստանը, ոչ թե պարտությամբ։ Իրանք պարտությունով ուզում են իրական, այսպես կոչված, իրենց Հայաստանը ստեղծել։ Իրենց իրական Հայաստանի հիմքում ընկած է պարտվողականությունը։ Պարտությամբ բան են ստեղծում։ Աշխարհին հայտնի է այդպիսի մի բան։ Հաղթանակով է որևէ բան ձեռք բերվում։ Իրանց հենց խոսքի մեջ ամեն ինչ թաքնված է։ Երբ որ իրանք պարտությունը գովաբանում են, երբ որ իրանք պարտությունը դարձրել են մեր առօրյա միջավայրը, այս վիճակով ազգը ոնց կարա ինչ որ որևէ մի բան գտնի։ Մենք եղածը կորցնելու խնդիր ենք այսօր ունենալու։ Եվ այս իրական Հայաստանի համար իրենց ասած երկու բան ես ասել եմ, իրանց համար ուղղակի սարսափ է առաջացնում։ Երկու բառ՝ հայկական եւ հաղթանակ։ Իրանք ես երկուսից էլ փախչում են, չեք տեսնում։
ինչպես օծը դաղցից։ Այսինքն փախչում են այս մարդիկ։ Հայկական իրենց համար չի կարող լինել, որտեղ դա կարող է սպառնալիք հանդիսանալ իրենց իրական Հայաստանի համար։ Հաղթանակը նույնպես չի կարող լինել, որտեղ ում ենք հաղթում, չէ՞։ Դառնալա որ իրենք Սարդարապետն էլ ինչով են նշում, ինչ երեսով են նշում ընդհանրապես։ Սարդարապետը ում դեմ է հաղթանակ եղել, թուրքերի դեմ, չէ՞։ Դե այսօր Սարդարապետն նաև ասել է Թուրքիայի հետ հարաբերություններ են կարգավորում, այսպես էլ չի ստացվում։ Թուրքիայի հետ հարաբերությունները տեսել ենք, ինչպես են կարգավորվում իրական կարգավորում արել են մեր նախնիները։ Այո, իրենք կարգավորել են Սարդարապետով։ Ուրիշ ձև չկա, բոլոր նրանք ովքեր այն ժամանակ էլ է իդեպ այդ թուրքերի ընդունելու եղբայրությունը եւ այլ քարոզողներ եղել են Երևանի փողոցներում այդ օրերին, որ պատմությունը լավ նայեք, Սարդարապետի օրերին։ Այդանց նման այդպիսիներն եղել են։ Բայց լավ է որ ժողովուրդը դրանց հետևից չի գնացել, այլ գնացել է դրանց հետևից, ովքեր ասել են մենք պետք է մեր ինքնությունը պահելու համար մեր կյանքի գնով էլ դա անենք։ Եվ այո, կյանքի գնով, երբ որ պատրաստ ես ինչ-որ մի բան անել, դու դրան հասնում ես։ Եվ հասել ենք դրան, մենք հաղթել ենք եւ այդ հաղթանակի արդյունքը եղել է Հայաստանը։ Հայաստանը իրենք են գտել, պետականությունը իրենք են գտել։ Այ մեր 107 տարի առաջ այս մարտերը մղող մեր քաջորդիները։ Էս է եղել իրականությունը։ Երևանի քաղաքապետն էլ իր հերթին նշում է, որ այս օրը կարևոր է հայերի համար։ Ինչ եք կարծում, արդյոք նա իրապես հասկանում է օրվա կարևորությունը եւ ընդհանուր առմամբ իշխանականները հասկանում են օրվա կարևորությունը, որ նման հայտարարություններով են հանդես գալիս։ Դες հետ էի նոր ասում, կարևորությունը աստվածավոր հասկանան։ Կարևորությունը հասկանալ նշանակում է իսկապես ընկալել, թե ինչ է կատարվել 107 տարի առաջ։ Եվ այդ հաղթանակի բանաձևը նորից վերագտնել, հաղթանակից խուսափել, այլ հաղթանակներին պատրաստվել, հաղթանակով ժողովրդին տանել առաջ, ոչ թե պարտության այս մթնոլորտը ստեղծել։ Մենք նախ պետք է ազատագրվենք այս պարտության մղձավանջից, սրանից պետք է ազատագրվենք, զիջումներից պետք է ազատագրվենք, էլի նորից Նժդեին պետք է հիշենք, ասում եմ, զիջումը հենց քարոզվեց, դա թուլություն է քարոզվելու, զիջողը թուլն է, ով որ իր արժեքը գիտի, որ եթե դա զիջեց, այլևս անիմաստ ընդհանրապես հետագա քո կյանքը, մարդը ամեն ինչ անում է հանուն նրա, որ այդ զիջումը չկատարի, իր ինքնությունը պահպանի։ Եվ սա է իրական ձևը եւ պատմության տված դասը։ Սա է որ պետք է։ Եթե դրա կարևորությունը զգում են, փառք ու պատիվ բոլոր դրանց, որ դրա կարևորությունը զգում են։ Բայց եթե երեսպաշտորեն ասում են այո, կարևոր է, բայց խոսքով մի բան են ասում, գործով ուրիշ բան, երբ որ կտոր մեր հայրենիքը այսօր այդ զիջողականության տրամաբանությամբ անընդհատ կորցվում է, այդ մարդիկ ինչ իրավունք ունեն խոսել ընդհանրապես հպարտությունից, ինչ իրավունք ունեն խոսել ընդհանրապես հայկականությունից, մեր պետականությունից եւ դրա ընդհանրապես ձեռքբերման մեթոդներից ու ձևերից։ Բայց այսօր Նիկոլ Փաշինյանը ասաց, որ մենք երբեք այսքան անկախ ինքնիշխան չենք եղել բանաստեղծ։ Դե Նիկոլ Փաշինյանի որ լսես ընդհանրապես հայ ժողովուրդը մինչև իրան սխալ ապրե, իր օրոք հա որ ինչ որ մի հատ պայծառ ժամանակներ են ունենում, բայց տեսանք ինչա կատարվել չէ իր օրոք։ Նորից եմ ասում, մենք ինչ ունեինք մինչև 2018 թվականը, ինչ ունենք հիմա։ Էսա Նիկոլ Փաշինյանի պատմական բալանսը, արդյունքը եւ եթե մնա, ավելի մեծ կորուստներ են ունենալու։ Սա ակնհայտ է։ Այսինքն 7 տարվա ընթացքում հայ ժողովուրդը այնքան բան չի կորցրել, ինչքան կորցրել է իր ամբողջ պատմության ընթացքում, եթե տեսնենք ինչ ունենք եւ ինչ ձեռք բեր։ Այ էսա իր բալանսը։ Պարոն Ռուսապյան, Սարդարապետում Էլի Փաշինյանը խոսել է խաղաղության գործընթացից եւ լույս հայտնել, որ շատ շուտ այդ բանակցություններ գնում են փաստաթուղթը ստորագրելու։ Երեք Արեն Սիմոնյանն էլ ասում էր, որ հենց ստորագրենք 5 րոպե հետո սկսելու են առևտուր անել Բաքվի հետ։ Երբ Ադրբեջանը շարունակում է այսպես նախապայմաններ դնել, որտեղից է իրենց այդ սադրող այդ հայտարարությունները։ Գիտեք, նայեք, մարդիկ այս իշխանությունները ժողովրդի համար սահմանում են նպատակ, որտեղ հաց ընդեկած տրամաբանությամբ, առևտուր անենք, կուշ տնենք եւ այլն։ Էսա, այսինքն մենք հեռանանք մեզ համախմբող նպատակներից։ Այսինքն դուք պատկերացնում եք հայ ժողովուրդ համախմբվի նրա համար, որ կուշ տնի։ Կգնան տարբեր երկրներում, ինչպես տեսնում եք,
սփռվեն, ինչպես փյուրքը կա, եւ կուշտ ապրելու համար, որտեղ հաց ընդեկած տրամաբանությամբ կապրեն։ Սրանց պատկերացումը դա ունենալ մի հատ սպառողական հասարակություն, որի նպատակը միայն ստամոքսը լցնելն է, ուրիշ բան չկա։ Եվ այս վիճակից պետք է մենք դուրս բերենք մեր ժողովրդին, ամբողջ խնդիրը սա է, այս պարտվողականությունը, այս ընկճվածությունը, այս հուսալքությունը, մարդկանց մեջ այս դժբախտության անընդհատ սպասումը ամեն օրվա, այս վիճակից ժողովրդին պետք է ազատել։ Իսկ իրանց ասած խաղաղությունից ազատելու համար էլ այո պայքարը պետք, եւ մենք պետք է գա մի սերունդ, որը ոչ թե խաղաղություն է մուրում, այլ խաղաղություն է նվաճում։ Ուրիշ ձև չկա։ Եթե այդ սերունդը չեղավ, մուրալով խաղաղություն թուրքերից դու չես ստանա։ Թուրքերից կստանաս ստրկություն։ Որտեղ այդ մարդկանց ուզածը մեր ինքնության վերացումն է։ Շատերը կային, որ այն ժամանակ էլ ասում են, թուրքերը կարող են մեր եղբայրները լինել եւ այլ եւ այլ։ Եվ մեկը եկել էր Զենքուսին կանգնած, ասում էր, որ թուրքերը, որ Գարեգին Նժդեի կինոն տեսել եք։ Մեկ ուզում է, ասում է, դե զենքը տուր ինձ, գնա քո եղբոր մոտ, որտեղ եղբոր մոտ զենքով չեն գնում։ Գնա տենամ եղբայրդ քեզ կընդունի, մենք էլ կասենք այո, որ դուք եղբայր եք։ Եղբայրը գալիս է մեր եկեղեցիները քանդի, եղբայրը գալիս է մեր տունն ավերի, տենց եղբայր կա։ Այսինքն ում ենք խափում, ինչին ենք խափում, մենք ինքնանպատակ հակաթուրք չենք։ Մենք նախ հակաթուրք չենք, մենք հակաթուրքիա քաղաքականության այս վարողն ենք, որովհետև Թուրքիան չի հրաժարվում իր ցեղասպան նպատակներից, չի հրաժարվում։ Երբ որ չի հրաժարվում, դա նշանակում է անընդհատ դա կկրկնվի։ Եվ միայն մեն դեպքում է կանգնում դա, երբ որ հայ ժողովուրդը հասկանում է, որ ուրիշ ճանապարհ չկա դրանից ազատվելու, պետք է համախմբվենք եւ պայքարենք։ Եվ երբ որ պայքարում են Արամ Մանուկյանի նման այդպես հաղթում ենք եւ ունենում ենք այն ինչ որ հիմա ունենք։ Պարոն Մանուկյան, դե այս իշխանությունը պնդում է, որ այս պահին մենք ուժի լեզվով չենք կարող խոսել։ Դուք կարծում եք, որ այդ պայքարի առումով մենք այս պահին օրինակ Ալիևի ագրեսիվ հռետորաբանությանը կարող ենք ուժի լեզվով պատասխանել։ Իսկ ուրիշ լեզու կա, հիմա թող իրանք ասեն։ Ուրիշ լեզուն թուրքերենն է։ Պետք է թուրքանանք եւ խոսենք իրենց հետ իրենց հարազատ լեզվով։ Էսա ուրիշ լեզու չկա։ Ուրիշ լեզու չեն հասկանում։ Ես դու քո ինքնությունը պահելու համար, այո, դու պետք է ուժեղ լինես։ Ոյս նորություն է դա, ինչի։ Իսկ որ իրանք ասում են, որ այդ ուժը աղբյուր չունի, սպառված է, ուրեմն թող Սարդարաբադ չտոնել։ Սարդարաբադում էլ որ այդ հաշվարկն անեին, մեկին մի քանի անգամ գերազանցող թուրքերի դեմ է դուս եկել հայ ժողովուրդը։ Սարդարաբադում, Բաշարաբարանում, Ղարաքիլիսայում։ Միաժամանակ 3 տեղ կռիվ է տվել։ Թուրքերի կազմակերպված բանակի դեմ։ Հասկանում եք։ Ինչ ենք մենք հիմա խոսում, այսինքն այս մարդիկ ընդհանրապես այս ազգի էության բնույթի հետ կապ չունեն, ինչի մասն է խոսքը։ Սրանք մեր մեջից քարոզում են այդ թուրքականություն։ Էսա, եթե ուզում ես թուրքերի հետ ապրես, որտեղ իրանք շատ են, ուրեմն պետք է թուրքանանք եւ Հայաստանին տանում են դեպի թուրքացում։ Էսա։